Այստեղ մեր աշխատանքը պարբերաբար փորձում է խոչընդոտել նույն բնակիչը, կադրերը կան, կտեսնեք։ Նույն բնակիչը, որը խոչընդոտել էր օրեր առաջ նաև իմ գործընկերների աշխատանքը և ոստիկանությունը անգործության էր մատնված։ Մինչ այս պահը դուք անգործության եք մատնված։ Ես ոստիկաններին մոտենում եմ, ասում եմ, հաղորդում եմ ներկայացնում հանցագործության մասին, մեջքով են շրջվում։ Այսինքն ոստիկանները, դուք հիմա դուք հիմա բարձրաստիճան պաշտոնյա եք և այստեղ եք։ Ես մոտենում եմ ոստիկաններին, մեջքով են շրջվում։ Ես մոտենում եմ, այդպես է, այսինքն ես մոտենում եմ իրենց, ասում եմ, մասնագիտական գործունեությունս փորձում են վաղ առավոտից խոչընդոտել, մեջքով են շրջվում։ Ձևը այդպես է, դուք եք հրահանգել։ Արփինե Հովհաննիսյանն է, կներեք, Սարգսյանն է հրահանգել։ Արփինե Սարգսյանն է հրահանգել։ Ալի ջան, կարա՞ս ոնց կասեն, իզուր ավելորդ խոսակցություն չտանես։ Ավելորդ խոսակցությունը ո՞րն է։ Այո, մոտեցել եմ, մի վայրկյան, այսինքն սպասեմ ինձ հարվածեն, որ հետո գրավոր դիմեմ, փորձում եմ մոտենալ, որ հարվածի, սպասեմ հարվածեն, հետո գրավոր։ Այո, բազմաթիվ ոստիկանների։ Պարզելը ո՞րն է, հիմա ասում եմ, անգործության են մատնվել, մեջքով են շրջվել։ Հիմա ասում եք վերացական, ասում եք պարզենք։ Վերացական չեմ ասում, հենց հիմա ուղիղ հեռարձակումով կա։ Հասարակական կարգը պաշտպանել չի նշանակում միայն Փաշինյանի թիմակիցների անվտանգությունը ապահովել։